Նախև ամենաառաջինը սկսենք, թե ինչպես է գրանցվում այդ 90%-ը։ Առաջինը, իրանք ասում են 90% առաջի դասան եկած երեխաների քանակն է եկել, դպրոց գրանցվել են իրանք, դա թվային խապկանք ստեղծելու մեխանիզմ է։ Հիմա տեսեք, ես գիտեմ շատ ծնողներ, ովքեր իրենց երեխային պետք է տանային առաջին դասարան, չեն տարել այս դիմակների հետ կապված։ Այստեղից դուրս է գալիս այն թիվը, որ մարդիկ ուղղակի դպրոց չեն ուղարկել։ Մնաց այդ 90%-ից 10%-ը չեն եկել։ Ամսի 14-ը մենակ առաջի դասաններին էր վերաբերվում ու առաջի դասանի երեխաներին։ Դրանից հետո մի բան էլ հանգամանք դնենք, որ սեպտեմբերի 1-ը սարքել էին սեպտեմբերի 14 և այդ առիթով էին տարել։ Ու այս թիվը հիմա շատ կտրուկ նվազելու է, պարզ պատճառով, որտեղ երեխաները դիմակներով չեն կարողանալու գնալ, սա թվային մանիպուլյացիա է, շատ խելացի առաջի դասաններին առանցին արեցին, չնայած ոչ աշխատանքային օրով, թե ինչն էր պատճառը, որ երեխաներին տարան դպրոց, արդեն ակնհայտ է դառնում 90%-ով տվյալ տալու համար։ Սա խապկանք է, որը ստեղծել են, ու այս խապկանքը մեխանիզմ է, որ մնացածին ասեն, տեսեք, բոլոր ծնողները երեխաներին տանում են։ Դրա համար ավելի adekvat ձև կա։ Վերցնում եք Հայաստանի Հանրապետությունում 6-ից 7 տարեկան բոլոր երեխաներին, ովքեր դպրոց չեն գնացել, նայում եք այդ թիվը, վերցնում եք վաղը չէ միսօրը, ինչքան երեխա կգնա այդ 90%-ը կդառնա 60%, այդ թիվը կդառնա 30-35%։ Սա թվային խապկանք է, լավ ասենք խապկանքի մեխանիզմներին տիրապետումը ԿԳ նախարարը երևի այդ մեխանիզմներով առաջնորդվում է։ Սա սուտ ինֆորմացիա հանրությանը հրամցնելու մեխանիզմ է։ Եվ մենք պայքարել ենք այդ կեղծիքի դեմ։ Հիմա այդ կեղծիքը նորից փաթաթում են մեր վզին։ Ժամանակին, երբ որ հանրապետականի դեմ պայքարում էինք, ասում էին օրենքով է։ Հիմա նույն այդ օրենքով հասկացողությունը ժառանգել է Նիկոլ Փաշինյանը, առանց ինչ որ օրենքների մեջ փոփոխություն անելու, սահմանադրության մեջ փոփոխություն անելու։ Այսինքն, թող այս դեպքում իրանք մտածեն, թե ինչ են այդքան հակահեղափոխական մարդիկ, որ ամեն օր եթերից գոռում են հակահեղափոխականները։ Իրենք առաջի հակահեղափոխականներն են, ովքեր հեղափոխության սկզբունքներին դեմ են գործում։ Ընդհանրապես սա է մեխանիզմ, որը կիրառում է պետությունը այսօր մեր դեմ։